Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ կազմակերպիչներին և ներկաներին։ Իսկապես, այսօր սկսում ենք շատ ակտուալ թեմայի շուրջ, հանրային քննարկումների շարք, և քաղաքային մշակույթի կոնտեքստում ես կանրադառնամ քաղաքային համակեցության հիմնախնդրին, խոսելով քաղաքային համակեցության տարածական առանձնահատկությունների մասին։ Ընդհանուր առմամբ, արդի հասարակական կեցությունը իր բնույթով քաղաքային է և քաղաքն է, որ կրում է արդի հասարակությունների զարգացման և փոխակերպման կոդը։ Հասկանալով քաղաքը, մենք ըմբռնում ենք նաև հասարակությունը, ըմբռնում ենք անցյալը, ներկան և հասկանում ենք այսօրը։ Ես խոսեմ քաղաքի մի կարևոր ասպեկտի, քաղաքային կյանքի մի կարևոր ասպեկտի, քաղաքային համակեցության վերաբերյալ, մասնավորապես կանրադառնամ քաղաքային այդ համակեցության առանձնահատկություններին։ Նախ մի փոքր տեսականորեն խոսեմ քաղաքային այդ համակեցության մասին, կընդհանրացնեմ դա բացատրող հայեցակարգերը և հաշվի առնելով յուրահատկությունները կանրադառնամ Երևանին, փորձելով ուրվագծել Երևանի քաղաքային տարածության, քաղաքային համակեցության անցյալն ու ներկան։ Ներկայացման հիմքում ընկած են վերջին տարիներին իրականացված սոցիոլոգիական հետազոտությունների արդյունքներ և փորձագիտական որոշ դիտարկումներ։ Պետք է հաշվի առնել, որ քաղաքային համակեցություն ինքը բարդ և բազմաշերտ երևույթ է, և դրա ասպեկտները հնարավոր չէ այս մեկ զեկույցով սպառել։ Այնուամենայնիվ կփորձեմ առավել ընդհանրական և բազմակողմանիորեն ուրվագծել այն տարերը, այն կողմերը, ուր իրեն պետք է տեսնի քաղաքը հետազոտողը և քաղաքի կառավարման գործընթացում ներգրավված մասնագետը։ Ըմբռնելու համար, թե ինչպիսին է քաղաքային համակեցության որակը և ինչ քայլեր է պետք ձեռնարկել այն բարելավելու ուղղությամբ, նախ անհրաժեշտ է բացահայտել քաղաքային տարածության կառուցվածքը և դրա գործառնման մեխանիզմները։ Նախ, արդի քաղաքը բնորոշելիս, այն պետք է դիտարկել որպես բարդ գոյացություն, որը ունի ժամանակային և տարածական պայմանավորվածություն։ Ժամանակային տեսանկյունից այն անցյալի իրադարձությունների կրողն է, ուր անընդհատ ակտուալանում է կոնկրետ պատմական ժամանակաշրջանի ոգին։ Տարածական տեսանկյունից անընդհատ վիզուալանում է քաղաքային միջավայրը և աշխարհագրական լանդշաֆտին հաղորդվում է սոցիալական և սիմվոլիկ իմաստներ։ Քաղաքային տարածությունը սահմանելիս պետք է ըմբռնել որպես միաժամանակ ֆիզիկական, սոցիալական և սիմվոլիկ։ Անդրադառնալով քաղաքի սոցիալական որակին և այն բնորոշելով որպես մարդկային համակեցության տարածություն, հարկ է ըմբռնել համակեցության կառուցվածքային հնարավորությունները։ Եթե ընդհանրացնենք 10-րդ դարից զարգացող քաղաքի սոցիոլոգիական տեսությունները, առկա հասարակագիտական մոտեցումներն ու հայեցակարգերը, ապա կարող ենք զուտ քաղաքային կեցության հետևյալ նախապայմանները մատնանշել։ Առաջինը դա անտարբերության և պատկանելիության զգացմունքն է, երկրորդը մասնակցության և յուրացման իրավունքը քաղաքացու, և երրորդը անվտանգության ու ազատության արժեքը։ Եթե մի փոքր փորձեմ մանրամասնել ասածը, արդի քաղաքը առավելապես դա օտարների և կամ անծանոթների փոխհարաբերման տարածություն է, ուր համատեղ կեցության կենտրոնական նորմն է դառնում քաղաքացիական անտարբերությունը։ Մյուս կողմից, քաղաքային կյանքը հնարավոր է իհաշիվ քաղաքի տեղի հետ ուժեղ կապվածության և տարածական նույնականացման պայմաններում։ Ինչպես Զիմելներ, Գեորգ Զիմելներ նկատում, մի կողմից քաղաքային կյանքը ընդլայնում է անհատի ազատությունը, իսկ մյուս կողմից մարդիկ կարիք ունեն պաշտպանվելու անընդհատ սպառնացող մեգապոլիսից, որի բնակիչները հետզհետե դառնում են փակ, անտարբեր և հաշվենկատ։ Զիգմունդ Բաումանը, արդի սոցիոլոգներից, շառնակելով Զիմելի իդեաները, նշում էր, որ քաղաքը անվտանգության և արկածների միախառնման տարածություն է, ուր համադրվում են տոտալ հսկողությունն ու ազատությունը, առօրյան և պատահականությունը, նմաններն ու տարբերները։ Արդի քաղաքի բնակիչները այժմ ոչ թե բաժանվում են աղքատների և հարուստների, այլ ավելի շուտ արդի բաժանումը քաղաքում տեղի ունի քաղաքային հաղորդակցական գործընթացներից բացառվածության և ներառվածության մակարդակում։ Սա հանգեցնում է գլոբալ աշխարհում լոկալ տեղերի և ինքնությունների կարևորության գիտակցմանը։ Ներկայումս քաղաքային վայրերը սոցիալական տարածություններ են,
ուր իրար կողքի համակեցության տիրույթում երկարաժամկետ փոխհարաբերվում են մարդիկ, շարունակելով մնալ անծանոթներ։ Քաղաքային այս որակների կողքին 20-րդ դարում քաղաքի իրավունքի կամ իրավունքը առ քաղաքը հայեցակարգի կոնտեքստում, որը առաջարկողն է Հենրի Լեֆևրը, այս քաղաքի իրավունքի հայեցակարգի ներքո ներկայացվում է պահանջ, համաձայն որի առաջին քաղաքաբնակն է մասնակիցը քաղաքային տարածության փոփոխությունների շուրջ որոշումների կայացման գործընթացի եւ քաղաքաբնակն ու քաղաքային տարածության սպառողները ունեն ազատ մուտքի իրավունք քաղաքի ֆիզիկական տարածության յուրաքանչյուր անկյուն։ Անտարբերություն, պատկանելություն, մասնակցություն, յուրացում, անվտանգություն, ազատություն այս որակները տարածական եւ ժամանակային պայմանավորվածություն ունեն։ Եվ դրանց դրսևորումները փոփոխվում են կախված քաղաքային տարածության տիպերից։ Քաղաքային համակեցության կոնտեքստում մենք առանձնացնենք 3 հիմնական տարածության տիպ։ Դա բնակելի տարածությունն է, հանրային տարածությունն է եւ հետերո տարածություններն են։ Մի փոքր մանրամասնեմ դրանք։ Բնակելի տարածությունը ավելին է, քան պարզապես վայր, ուր մարդիկ ապրում են։ Այն միաժամանակ մասնավոր եւ հանրային, անատական եւ կոլեկտիվ տարածությունների համադրություն է, յուրովի համակցված տարածություն։ Բնակելի տարածության կոնտեքստում կենտրոնական է դառնում համատեղ կենցաղը։ Եվ համատեղ կենցաղի շրջանակներում առավել ընդգծվում է պատկանելության, մասնակցության եւ անվտանգության բաղադրիչը՝ իհաշիվ անտարբերության, յուրացման եւ ազատության։ Ի տարբերություն բնակելի տարածության ձևաչափի, հանրային տարածությունը առաջին հերթին անծանոթների տարածություն է։ Այն հանրայնորեն մատչելի վայր է, ուր մարդիկ այցելում են խմբային կամ անհատական գործունեության համար։ Ֆիզիկական հարթության մեջ հանրային տարածությունները քաղաքային կմախքիային բոլոր մասերն են, ուր հանրությունն ունի ֆիզիկական եւ վիզուալ մուտքի իրավունք։ Ընդ որում, հանրային տարածություն հասկացությունը մենք օգտագործում ենք տարածության մեջ մուտք ունենալու եւ այն օգտագործելու տեսանկյունից եւ ոչ դրա հանդեպ սեփականության շրջանակներում։ Կարող է պատկանել մեկին, բայց հասանելի լինի բոլորին։ Ի տարբերություն բնակելի տարածությունների, այստեղ կենտրոնական են անտարբերության, յուրացման եւ ազատության բաղադրիչները։ Ինչ են հետերո տարածությունները։ Հետերո տարածությունները յուրատեսակ ժամանակային եւ տարածական միավորներ են։ Ինչպես Միշել Ֆուկոն էր նշում, այն կարող է կուտակել ժամանակը կամ չեղյալ համարել այն։ Հետերո տարածությունը երևակայական եւ ուտոպիական տարածությունների իրացման հնարավորություն է։ Սա ուտոպիաների ռեալիզացման հնարավորություն է, որը լավագույնս ընդգծում է հասարակության հատկապես անցումային վիճակները։ Հաճախ այս տիպի տարածությունները հնարավորություն են ընձեռում համատեղելու անտարբերություն, պատկանելություն, յուրացում, մասնակցություն, անվտանգություն, ազատություն հակադրությունները։ Այս տեսական սխեման ընդհանրացնելով փորձեմ ըմբռնել եւ բացատրել Երևանի քաղաքային տարածության ներկայիս կառուցվածքը ըստ տարածության տիպերի եւ քաղաքային համակեցության նախապայմանների։ Սկսեմ բնակելի տարածությունից։ Խոսելով Երևանի բնակ տարածության ձևավորման գործընթացի մասին, հարկ է նշել, որ արդի Երևանի բնակելի տարածությունը մեծամասամբ կառուցապատվել է խորհրդային շրջանում, հուսագախնիկ չէ։ Ընդ որում, Երևանի քաղաքային տարածության պլանավորման սկզբունքները անընդհատ փոփոխվել են, կախված քաղաքական շեշտադրումների փոփոխություններից։ Օրինակ 1924 թվականին Թամանյանը նախագծել էր 150,000 հոգանոց կանաչ քաղաք, որը գյուղաքաղաքի ժամանակի ընթացքում պետք է վերածվեր մայրաքաղաքի։ Սակայն 10 տարի անց նա արդեն աշխատում էր 500,000 հոգանոց նախագծի վրա, որը ավարտեցին ուրիշները Թամանյանի մահվան պատճառով։ Ինչ վերաբերվում է Երևանի բնակ տարածությանը, ապա պետք է նկատել, որ եթե մինչև 1950 թվականը Երևանում կար ընդամենը 361 բնակելի շինություն, այն էլ կառուցապատված վաղ խորհրդային շրջանում, ապա 1951-ից 1990 թվականին դրանց թիվը հասավ 4511-ի։ Երևանը սկսած Խրուշովյան բնակարանաշինության քաղաքականության շրջանից բռնեց մեծ քաղաք դառնալու ուղի եւ 1978 թվականին ծնվեց 1,000,000-երորդ Երևանցին։ Թեև այս տարածությունը, այսինքն այս բնակելի տարածությունը, ձևավորվել է խորհրդային կոմունիստական գաղափարախոսության համատեքստում, սակայն պետք է հասկանալ, արդյոք սա խորհրդային, սոցիալիստական, այդ դասակարգային հարաբերություններով կազմավորված քաղաքային միջավայր էր, թե ոչ։ Այս նպատակով
իրականացվել է սոցիոլոգիական հետազոտություն կենսագրական հարցազրույցի մեթոդի կիրառությամբ եւ կառուցվել են նարատիվներ Երևանաբնակների 1950 թվականից հետո բնակարան ստանալու եւ բնակելի տարածությունը շահագործելու վերաբերյալ եւ իրականացված հետազոտության արդյունքում ստացված նարատիվների սեմիոտիկ վերլուծությունը ցույց է տալիս, որ ներդրվող կոմունիստական այն է համերաշխության եւ հավասարության գաղափարները, թեև ակտուալ էին կոգնիտիվ իմացական մակարդակում, սակայն կոնկրետ առօրյա գործողությունների պրագմատիկ պրակտիկ մակարդակում դրսևորելի էին ոչ կոմունիստական մրցակցության եւ տարբերակվածության նորմերը։ Իհարկե, ընդհանուր կոլեկտիվ համերաշխության այդ նորմատիվ սխեման գործնականում վերարտադրելի էր նաեւ առօրյայում, սակայն այն կրում էր ոչ այնքան դասակարգային օրգանական բնույթ, որքան համայնական մեխանիկական։ Ճնշող իրավունքի միջոցներով կոլեկտիվ վերահսկողության տարեր էին վերարտադրվում։ Տարածության ձևավորման ոչ ֆորմալ այս մեխանիզմների ինստիտուցիոնալացմամբ, երբ կոգնիտիվ մակարդակում շրջանառվում են, այսինքն իմացական մակարդակում շրջանառվում են ներառական, սակայն կոնկրետ գործողությունների առօրյա շփումների մակարդակում հարաբերություններն ու իդեալոգիաները դիրքավորող են, մի կողմից Երևանի թաղերում, բակերում ձևավորվում էին արտոնյալ խմբեր, ոչ արտոնյալ խմբերին բացառելով որոշումների կայացման, այսպես ոչ ֆորմալ գործընթացից, մյուս կողմից լոկալ կազմակերպման բնույթը շեղվում էր քաղաքային իդեալական մոդելից, որը ենթադրում է ամեն դեպքում ինձիմ տարածության առկայություն եւ որոշակի չափավոր անտարբերություն։ Այսօր պատկերը կարծես փոխվում է։ Հետխորհրդային ներքին միգրացիոն շարժերի, միգրացիոն հոսքերի կոնտեքստում համայնքային խորհրդային մոդելը փոխակերպվում է, մասնավորապես բնակելի տարածությունները վերածվում են առավելապես անծանոթների եւ անտարբերների փոխհարաբերման միջավայրի, եթե կարելի է այդպես ասել, ուր համակեցության նորմատիվ համակարգը ենթադրաբար ուղղորդվում է դեպի ֆորմալ կազմակերպման ձևերին, որոնք դեռ մշակման եւ մասնագիտական իմաստավորման կարիք ունեն։ Որպես արդյունք նվազում է կազմակերպման նախկին համայնական ոչ ֆորմալ մեխանիզմների լեգիտիմությունը։ Իհարկե, դեռևս խորհրդային տարիներից ձևավորվել է Երևանի բնակելի թաղամասերի հիերարխիա, իոքուտ Երևանի կենտրոնի սիմվոլիկ իշխանության, սակայն առավել խորը ձևի մակարդակում այսօր արկա փոփոխությունները դրանք ունիվերսալ են եւ այսօր փոխվում է նաեւ ծայրամասային բնակտարածությունը։ Երևանի կենտրոնը այսօր հագեցած է քաղաքային ենթակառուցվածքներով, այնտեղ են կենտրոնացված մշակութային, գիտակրթական, կոմերցիոն հիմնական կենտրոնները, ի տարբերություն Երևանի ծայրամասերի բակային համայնական մոդելին։ Երևանի կենտրոնի բնակելի տարածքները կղզիացվել են եւ կարծես շինությունները հանրային տարածությանը ներկայանում են բարեկարգված ֆասադներով։ Ներկայիս Երևանի կենտրոնը տիպիկ հիփստերային գաղափարախոսությամբ կառուցվածքայնացված տարածություն է, ուր գերակա է քաղաքը որպես բեմ մետաֆորան։ Հիփստերային գաղափարախոսության ձևավորմամբ կենտրոնը բաժանվեց կարծես անտարբերության եւ ազատության գոտիների, մինիմալացնելով համայնքային մասնակցային պրակտիկաները։ Եթե կենտրոնում հաճախ բավարարված կարող ենք համարել քաղաքային անտարբերության պահանջմունքը եւ ազատության արժեքը, ապա հաճախ խնդրահարույց է դառնում յուրացման իրավունքի իրացումը, կենտրոնի հանրային տարածության մեջ յուրացման իրավունքի իրացումը։ Հետխորհրդային շրջանում Երևանի կենտրոնի տարածության զանգվածային առևտրականացումը անհավասար պայմաններ է հաճախ ստեղծում քաղաքաբնակների եւ քաղաքի այցելուների տարբեր խմբերի միջեւ, որոշներին բացառելով այս տարածություն կամ դրա որոշ հատվածներ մուտքի իրավունքից։ Թերևս յուրացման իրավունքի իրացման վառ օրինակ էր Մաշտոցի Պուրակի հանրային յուրացումը, սակայն նման դեպքերը եզակի են եւ իրավունքի համատարած իրացման պրակտիկաները թե ինստիտուցիոնալ, թե առօրյա մակարդակներում բավական սահմանափակ են։ Տարբեր խմբերի մոտ համակեցության վերաբերյալ պատկերացումները իրականում զանազան են։ Տարբեր խմբեր տարբեր կերպ են իմաստավորում համակեցությունը։ Արդյունքում քաղաքը հաճախ առաջարկում է եւ հանրույթները կարծես նախաձեռնում են ինստիտուցիոնալ առկա շրջանակից դուրս կամ դրան սահմանակից նոր տիպի տեղերի ստեղծում։ Պահանջ է առաջանում նոր տիպի տեղ ստեղծել։
որոնք կպատասխանեն ժամանակի պահանջին եւ նորարար, այսպես կոչված, ճակերտների մեջ նորարար խմբերի պահանջմունքներին կամ առանց ճակերտ։ Հետխորհրդային անցման համատեքստում հատկապես ակտուալ էր արեմուտքում շրջանառվող կապիտալիստական հարաբերությունների եւ ազատական արժեքների ներկրումը հանրային սպառման տարածություն։ Ինչը հաճախ խոչընդոտվում էր նորարարությունը կանխարգելող պահպանողական ազդակներով։ Այս ֆոնին Երևան քաղաքում հայտնվեցին փաբերը որպես նոր մշակույթ կրող։ Խոսեմ փաբերի դեպքի մասին, այս кейսի մասին, որը շատ տիպիկ է եւ բնութագրում է այդ հետերո տարածությունների ձևավորման եւ դրանց ֆունկցիոնալության, այսպես առանձնահատկությունը։ Երևանյան փաբերը իսկապես հայտնվեցին որպես նոր մշակույթ։ Հանրային ժամանցի հենց այս հարթակը դարձավ տարածություն սոցիալական հարաբերությունների վերարտադրության համար։ Քանի որ ի տարբերություն այդ նույն շրջանում իհայտ եկած ժամանցային այլ ձևերի, օրինակ ակումների եւ բարերի, փաբերն իրենց վրա վերցրեցին ներառական գործառույթը, ապահովելով հանրային լոկուսներ սերտ սոցիալական հարաբերությունների հաստատման համար։ Այս տարի իրականացված սոցիոլոգիական հետազոտության արդյունքների վերլուծության ընթարացմամբ կարող եմ ընդհանրացնել եւ նշել, որ չնայած փաբերը ձևավորվում էին 90-ականների վերջին, առաջին 98 թվականը բացվել, չնայած փաբերը ձևավորվում են որպես հանրային տարածություններ, անտարբերության, յուրացման, այդ ազատության, որակների վերարտադրության, սակայն միաժամանակ արտաքին աշխարհի եւ փաբային տարածության հակադրության պայմանավորված փաբային տարածության ձևավորմանը զուգահեռ իհայտ են գալիս նաև ներառական պրակտիկաներ, որոնցից է չիրացված պահանջմունքների բավարարումը, արտաքին միջավայրում բացառվածության կոմպենսացումը եւ արտաքին վտանգների չեզոքացումը։ Փաբային տարածությունը կարծես զուգահեռաբար ակտիվացնում է գաղափարախոսական հակադիր պրակտիկաներ, արտացոլելով հասարակական այդ հիբրիդ պրակտիկաները, համատեղելով պատկանելություն, առանձնացում, ներառում, բացառում գործընթացները։ Երևանի փաբերը բավական տիպիկ кейս են քաղաքային հետերո անցումային տարածությունների, ուր պրակտիկորեն հնարավոր է դառնում քաղաքի ուտոպիական կերպարի իրագործումը։ Ինչպես նշում էր Ֆուկոն, հետերոտոպիան դա ուտոպիայի ֆիզիկական տարածական իրացումն է։ Այստեղ է, որ անհրաժեշտ է փնտրել քաղաքաբնակի փնտրած իրականությունը եւ ուրվագծել ցանկալի քաղաքի կարծես հնարավորությունները։ Ընդհանրացնելով եւ ամփոփելով, պետք է նկատել, որ քաղաքը յուրատեսակ հարաբերությունների մեջ ներառված անհատների, խմբերի իրական գործնեության արդյունք է։ Հասարակության կառուցվածքը արտացոլող հայելի։ Հասկանալով քաղաքը, մենք հասկանում ենք իրականությունը, ավելի լայն հասարակությունը։ Եվ միաժամանակ լինելով ցուցիչ, այն նաև անհատական եւ խմբային սուբյեկտիվության մտածելակերպ պայմանավորող պայման է։ Համապատասխանաբար քաղաքային տարածության հետազոտությունները դրանք ունեն ախտորոշիչ բնույթ, իսկ տարածության ձևավորման ռազմավարությունները կարիք ունեն քաղաքային իդեալի այդ գաղափարախոսական հենքի հստակեցման։ Շնորհակալություն։